Հայկական առաջին Արմսատ Արբանյակը հաղթահարել է թեստավորումն ու պատրաստ է շահագործման։ Կարող ենք այս պահին փաստել, որ այդ աշխատանքները արդեն ավարտվել են, հաջողությամբ ավարտվել են, բոլոր ենթահամակարգերը Արբանյակի թեստավորվել են, ունենք դրական արդյունքներ, Արբանյակը ամբողջությամբ պատրաստ է շահագործման։ Նախատեսվում է կառուցել Արբանյակային կառավարման կենտրոն, այդ նպատակով առաջիկայում Հայաստան կայցելի աշխատանքային խումբ։ Սարքավորումների մեծ մասն արդեն ներկրվել է, մասնագետները վերապատրաստվում են։ Կառավարման կենտրոնը մեզ հնարավորություն կտա ամբողջությամբ կառավարել Արբանյակը Հայաստանից մեր մասնագետների միջոցով, որը ևս մեծ առաջընթաց է այս աշխատանքներում, որ ուզում էինք փաստել։ Հիմնական նպատակը այս ծրագրի, որը որ ստացավ կառավարության աջակցությունը, դա Հայաստանում տիեզերական տեխնոլոգիաներին առնչվող կարողությունների զարգացումներ։ Սատլանտիս ընկերության գլխավոր տնօրեն Խուան Թոմաս Հերնանիի համոզմամբ Հայաստանը հնարավորություն ունի Արբանյակն ամբողջությամբ կառավարել սեփական ուժերով։ Կառավարման կենտրոնը կիրականացնի երկու կարևոր գործառույթ։ Առաջին, կառավարման կենտրոնում կներբեռնվեն տվյալները ու կստեղծվի ամբողջական բազա, և երկրորդ, այդ բազայի տվյալները կկարողանա օգտագործել կառավարությունը։ Կառավարությունը ցանկություն ունի Հայաստանում զարգացնել արբանյակաշինությունը, ինչն էլ իր հերթին կզարգացնի մի քանի ոլորտներ։ Ռոբերտ Խաչատրյանը հայտնեց, որ Հայաստանում արդեն կային տիեզերական տեխնոլոգիաներին առնչություն ունեցող գործող ընկերություններ, որոնց կարողությունները բացահայտվեցին հայկական առաջին արբանյակի ծրագրի շնորհիվ։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։